Նախ եւ առաջ մեզ համար կանխատեսելի էր այս դատավճիռը եւ այս պատժաչափն ու պատժատեսակ։ Եթե հիշեք, նախորդ մեր հանդիպման ժամանակ մոտավոր նույն բանը ասվեց, որ 2 տարի 6 ամիս է առաջարկել մեղադրողը, դատավորն էլ մի 2 տարի ազատազրկում կկարդա իբրև հումանիստական իր դրսևորում։ Մի կարևոր բան էլ տեղի ունեցավ, որ կոնկրետ մենք արձանագրեցինք եւ դրա տեսախցիկների կողմից նույնպես Միքայել Սրբազանը մեղադրվում էր Քրեական օրենսգրքի 422 հոդվածի երկրորդ մասով նախատեսված արարք կատարելու համար։ Այսօր դատանը կարդալուց նրան մեղադրեց 442 հոդվածի երկրորդ մասով։ Լրիվ ուրիշ հոդված։ Ինչի մասին։ Պարզաբան։ Այս հոդվածը լրիվ ուրիշ բանի մասին է, վերաբերում է պաշտոնատար անձի կողմից ապօրինի ձեռնարկատիրական գործունեության։ Դատարը ուրիշ հոդվածի մասին խոսեց հիմա։ Այսինքն Տեսեք, մենք հիմա միասին արձանագրեցինք, որ դատավորը վերդիկտով մեղավոր էր ճանաչել 422 հոդվածի համար, հիմա դատավճիռ կարդաց 442 հոդված կարդաց։ Ձեր տեսաձայնագրությունները որ դիտեք, կտեսնեք։ Ուրիշ հոդվածի մասին խոսեց։ Սա հիմա գիտեք ինչ է, թույլ հուզմունքը մարդու ճակատագրերի վրա է ազդում։ Ակնհայտ է, որ սա պատվիրված ակտ էր եւ Միքայել Սրբազանը չի կատարել ոչ 442 հոդվածը, ոչ 422 հոդվածով կատարված նախատեսված արարք։ Միքայել Սրբազանը իշխանություն զավթելու կոչ չի կատարել։ Միքայել Սրբազանը սահմանադրական կարգը տապալելու կոչ չի կատարել։ Այնինչ վերագրում են Միքայել Սրբազանին, դա իր կարծիքն է եղել նախկին իրադարձության վերաբերյալ, որը պատմել է։ Դա չի կարող կոչ համարվել։ Դա ներկա կամ ապագա ձևով չի կատարվել։ Ինչպես բացատրենք, որ չկա այստեղ իրավախախտում։ Վերաքննիչ եք դիմելու։ Իրավական ուժ ունենում է նման դատավճիռ։ Տեսեք, հիմա չեմ ուզում առաջ ընկնել որոշ հուշումներ տալ դատավորին, հիմա տեսնենք։ Վերաքննիչ եք դիմելու։ Այո, այո, ավելին ասեմ, մենք արդեն ստացել ենք Վճռաբեկ դատարանի որոշումը, որով մեր բողոքը վարույթ չի ընդունել, ընդունելը մերժել է առաջի կալանքի հետ կապված եւ այդ մասով մենք նաեւ միջազգային ատյան ենք դիմելու, եվրոպական դատան ենք դիմելու։ Այս դատավճիռը արդեն աշխատում ենք այդ ուղղությամբ։ Դատավճիռը անպայման բողոքարկվելու է վերաքննիչ ատյան։ Միքայել Սրբազյանը նույնպես սպասում էր այս դատավճռին, այսինքն ինքն էլ էր ակնկալում, ինքը հոգեպես պատրաստ էր, այո, ինքը ի սկզբանե տրամադրված էր, որ իր նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվել եւ իրականացվում։ Այսքանը, եթե հարց ունեք, խնդրեմ։ Իսկ մեղադրանք, այսինքն հոդվածի փոփոխություն ինչով եք պայմանավորում։ Մտավախություններ ունեին, որ եթե բողոքարկեիք շատ հեշտությամբ հաղթանակի կհասնեիք, թե երկրորդ։ Չէ, եկեք թողնենք, որ դատավորը պատասխանի այդ հարցին։ Իսկ ձեր պրակտիկայում շատ է լինում, երբ, ասենք, վճիռը կարդալուց ուրիշ հոդված են ասում, բայց թղթի վրա պատում Իմ պրակտիկայում առաջի դեպքն է, երբ որ արքեպիսկոպոսի նման անհիմն մեղադրանքով դատապարտում են։ Առաջի դեպքն է իմ պրակտիկայում։ Պարոն Ահարոնյան, ձեր դիտարկումները լսենք, ձեզ համար էլ էր սպասելի, որովհետև հանրային շրջանակները մինչև վերջ հույս ունեին, որ այս քայլին չի գնա դատական իշխանությունը, այս քայլին չեն գնա առհասարակ։ Բայց խնդրեմ, գնացեք այս կողմ էլի կադր Մեր անցած ճանապարհը նախապատրաստվում էր այս ամեն ինչը, սպասելի էր ինչ որ միտեղ, սակայն սա բնականաբար այսպես չի մնա, մենք բոլոր միջոցները գործադրելու ենք այս անարդարությանը վերջ տալու համար։ Ես չգիտեմ, սենց պատմական ամոթի օր էր այսօր, այսքան բան։